Առաջարկում ենք հանել անկախության տարիներին մենք կարողացանք այդ դժվար ռեֆորմը իրականացնել։ Չպետք է լինեն պետական կոչումներ եւ պետական նվիրատվություններ, վաստակավոր կոչումներ, որոնք պարզապես մրցակցություն են առաջացնում ստեղծագործողի մոտ, պետության հետ, իշխանության հետ մոտ լինելու, որը ճնշում է մարդու ազատությունը, մարդու ստեղծագործելու հնարավորությունները։ Մշակույթի միակ պայմանը ազատ ստեղծագործող քաղաքացին է։ Մենք պետք է հնարավորություն տանք ազատ ստեղծագործող քաղաքացի ունենալ, եւ այդ ազատությունը պետք է պաշտպանված լինի օրենքով, ոչ թե պետության կողմից։ Մենք առաջարկում ենք այն ավիրատությունը, որ շարժանեի նկատմամբ տարիներ շարունակ կատարում է վերացնել։ Եվ այդ ցանկացած մշակութային արժեքի անշարժ մշակութային արժեքի ճակատագիրը որոշելու հարցը միայն պետք է որոշվի օրենքով, ոչ թե կառավարության միջոցներով։ Քանի տարի պայքարում ենք եւ պետք է պայքարենք հասնելով դրան, որ որևէ անձ, որևէ նախարար, որևէ կառավարություն չպետք է որոշի որևէ մշակութային արժեքի ճակատագիրը։ Սրանք են հիմնականում ես մանրամասների մասին շատ չեմ ուզում ներկայացնել, կարող եք ծանոթանալ հիմնական դրույթները։ Հիմնական թեզը, այսպես ասած, այս ամբողջ համակարգում գիտության, կրթության եւ մշակույթի ազատությունն է, քաղաքացու ազատությունը։ Եվ եթե մենք կարողանանք ապահովել քաղաքացու ազատությունը սպորտի, մշակույթի, արվեստի, քաղաքացիական կրթության համակարգում, հավատացնում եմ ունենանք ծաղկուն Հայաստան։ Շնորհակալություն։ Ամենաշատ մշակույթի գործիչներն են, արվեստի գործիչներ, գիտնականներ, հայտնի հասարակական քաղաքական գործիչներ։ Եվ նույն տրամաբանությամբ մեր ծրագրի մեջ ամենածավալունը գիտություն, կրթություն, մշակույթ բաժինն է։ Մենք շատ խիստ, շատ հանգամանորեն ենք կազմել այս ծրագիրը, այն հավակնոտ է, այն համարձակ է, եւ այն կարող է լինել ավելի համարձակ, ավելի բարձր թևերով ներկայացված, եթե մենք կարողանանք Հայաստանում հաստատել խաղաղություն։ Մեր երկրի հիմքը կրթությունն է, նրա հիմքը հանրակրթությունն է։ Ցավոք սրտի մենք այսօր հանրակրթության մեջ արցանագրում ենք միայն լուրջ ձախողումներ։ Մեր դպրոցները 40%-ով են ծանրաբեռնված, մեր դպրոցների թիվը պակասում է ամեն տարի տասնյակ հազարներով, մեր դպրոցները սխալ սկզբունքով են աշխատում։ Մենք առաջարկում ենք համակարգ, որտեղ ոչ թե դպրոցը պետք է ֆինանսավորվի, այլ աշակերտը, քաղաքացին։ Եվ քաղաքացին, ծնողը պետք է որոշի, որ կրթական համակարգ, որ դպրոց պետք է տանի իր երեխային։ Սրանով է պայմանավորվելու մեր կրթական որակի բարձրացումը եւ մրցակցությունը։ Նույն բանը պետք է տեղի ունենա Բուհելուկում։ Մեր համակարգի համաձայն, մեր առաջարկած համակարգի համաձայն, ոչ թե Բուհը պետք է որոշի կամ կառավարություն պետք է որոշի անվճար տեղերի քանակը, ուսանողների որ համակարգում, որ ֆակուլտետում սովորելու տեղը, այլ իր դիտելիքների հիման վրա ուսանողը պետք է կրեդիտավորվի, ֆինանսավորվի, թոշակավորվի եւ ազատություն ունենա որոշելու եւ Բուհը, եւ մասնագիտությունը։ Մենք առաջարկում ենք եւ միշտ ենք դա առաջարկել գիտահետազոտական հիմնարկները եւ Բուհերը պետք է լինեն համատեղ մեկ համալիրների մեջ։ Մենք առաջարկում ենք նաեւ վերացնել այն արատավոր համակարգը, որ տարիներ շարունակ փչացնում է ուղղակի մեր կրթական համակարգը։ Բուհերը, դպրոցները պետք է զերծ լինեն քաղաքականացումից։ Որևէ պաշտոնյա չպետք է մասնակիցը լինի Բուհերի ղեկավարման համակարգին։ Սա ճնշում ենք, սա դարձնում է ամբողջապես վերևից ղեկավարվող կրթական համակարգ, որը ուղղակի ոչնչացնում է այս համակարգը։ Մշակույթի բնագավառում մենք առաջարկում ենք պետական